Մենք խուլ ենք կիսով։ Ամեն մի նոր ձայն թեև շուտ լսում, բայց անկարող ենք ետևից գնալ։ Մեր ականջներում հայոց պատմության քաոսն է խշշում, փնտրելով խոսքեր դառնալու հնար։ Մենք կաղ ենք կիսով, քանզի ուր էլ մեր մի ոտքը դնենք, սիրո ավազին, Փարիզի մայթին, Նեղոսի ափին, մեր մյուս ոտքը խրված է Մասիս լեռան ձյունի մեջ։ Եվ մենք չենք քայլում, մենք տեղ չենք հասնում, գցում ենք միայն մեր պանդխտության շրջագիծն անել, Մասիսի շուրջն ենք պտտվում անվերջ։ Մենք կույր ենք կիսով, միշտ թաց է եղել մեր աչքնարցունքից, և աղոտ ենք մենք տեսնում անկատար, մի ձեռքով ենք մենք կառուցել միայն, ստիպել են զենք բռնել մյուսով, պատերազմ էր մեր հողում անդադար։ Մենք համր ենք կիսով, քանի անգամ ենք կտրել մեր լեզուն, մեր մտածածը չասելու համար, որ չուրախանանք մեր ուրախությամբ, չհպարտանանք մեր հպարտությամբ ու չսքանք մեր զոհերն անհամար։ Արայի պես ենք մենք սիրահարվում, մեզ թվում է միշտ թե սիրով տարված մեր հողն ենք լքում և վախենում ենք նոր շամիրամից։ Կես ուղեղով ենք աշխարհն ընկալում, մթագնել է կեսնանեցքից, ցավից, մենք կես ենք մենք, չլինեինք կես, հայ կլինեինք, և ոչ թուրքահայ, կամ արաբահայ, կամ ֆրանսահայ, իսկ վաղն աստղահայ և կամ լուսնահայ։ Կես ենք, երկ ճեղքված, կիսված, երկ գագաթ, մեր խորհրդանիշ սուրբ լեռան նման, բայց վկա ճեղքված Մասիս լեռը մեր, վկա մեր կեսը զոհված տերզորում, և այն կեսը, որ ես եմ, դու և նա, մենք կմիանանք, մենք կամբողջանանք, կգտնենք մի օր, լրիվ դառնալու հնարն անհնար։ Մենք փոքր ենք, այո, փոքր լեռների ձերպից սուրացող այն քարի նման, որ դաշտում ընկած ժայռի ուժն ունի, փոքր լեռնային մեր գետերի պես, որոնք վիթխարի ուժ են ամբարել անծանոթ հովտի ծույլ գետերին։ Փոքր ենք, բայց ինչպես գնդակը փողում, ինչպես կաղն ու սերմն արգավան թողում, ոսկու մի հատիկ, որ վերևից է նայում կապարի ու թուջի քաշին։ Մենք փոքր ենք, սակայն համեմունք ենք մենք, աղն այն մի պտղունց, որ համ է տալիս մի ամբողջ ճաշի։ Մենք փոքր ենք, այո, ձեզով էր ասում, մեզ այնքան սեղմեք, որ մենք ստիպված ադամանդ դառնանք։ Ով էր ստիպում մեզ աստղերի պես ցիրուցան անեք, որ միշտ մեզ տեսնեք, ուր էլ որ գնաք։ Մենք փոքր ենք, սակայն մեր երկրի նման, որի սահմանը բյուրականից մինչ լուսին է հասնում և լուսավանից մինչև Ուրարտու, փոքր, այն հրաշք Ուրանի նման, որ դար ու դարեր փայլում է, շողում, սակայն չի հատնում։